Ողջույն բոլորին։ Այսօր պատրաստում ենք շատ հիանալի միջոց հազի դեմ։ Մեզ անհրաժեշտ է սև բողոք և տնական մաքուր մեղր։ Նախօրոք ընտրեք լավ բողոք, որպեսզի վրան ճաքեր, վնասվածքներ չլինեն։ Սև բողոքի մեջ կա մեծ քանակությամբ օգտակար բաղադրիչներ։ Այն ունի հակամանրեային, հակաբորբոքային հատկություն, նաև շատ լավ խորխաբեր է։ Եվ երբ սև բողոքը համատեղում ենք մեղրի հետ, ստանում ենք հիանալի միջոց հազի դեմ։ Կտրում ենք բողոքը այսպես և փոսիկ ենք փորում։ Հիմա այս փոսիկի մեջ ավելացնում ենք 2-ից 3 թեյի գթալ մեղր։ Փոսիկի մեջ պետք է ազատ տեղ մնա, որովհետև երբ մեղրը քաշում է բողոքի հյութը փոսիկի մեջի սկսում է շատանալ։ Կափարիչով և թողնում սենյակային ջերմաստիճանում 10-ից 12 ժամ։ Քանի դեռ բողոքը չի թոռոմել, կարելի է մի քանի անգամ նրանից հյութ քամել։ Առաջացած հյութը լցրեք ապակետարայի մեջ և ավելացրեք փոսիկի մեջ նորից մեղր։ Ինչպես ընդունել այս հեղուկը։ Մեծահասակներին խորհուրդ է տրվում ուտելուց առաջ 2-ից 3 ճաշի գթալ 3-ից 4 անգամ։ Երեխաներին 1 թեյի գթալ ուտելուց առաջ 3-ից 4 անգամ։ Սիրելի մայրիկներ, ուշադիր եղեք, կան նաև հակացուցումներ։ Ում չի կարելի ընդունել այս հեղուկը։ Ովքեր ունեն ալերգիա մեղրից կամ բողոքից, ովքեր ունեն բարձր թթվայնության գաստրիտ, ովքեր ունեն խոց, ստամոքսի խոց, որը գտնվում է խորացված, սրացված փուլում։ Հակացուցված է նաև նրանց, ովքեր տառապում են սուր պանկրատիտով։ Հակացուցված է նաև նրանց, ովքեր ինֆարկտ են տարել։ Եթե տալիս եք երեխաներին, միանգամից չի կարելի տալ 1 թեյի գթալը, քանի որ չգիտեք, թե ինչպես կընդունի նրա օրգանիզմը այս հեղուկը։ Սկսեք մի կաթիլից, հետո աստիճանաբար ավելացրեք չափաքանակը, մինչև որ 1 թեյի գթալ կլինի։ Դե ինչ, սիրելի մայրիկներ, կարծում եմ կօգտվեք այս խորհրդից։ Մնացեք մեզ հետ, բաժանորդագրվեք մեր նորաստեղծ ալիքին։ Ցտեսություն։